Վախեցար Գարեգինբը, սեպտեմբերի 21-ի միջոցառման հրավիրատոմսը մի կողմ դրեցիր, փոխո չէր, որ վերցնեիր, և չգնացիր 30-ամյա Հոբելյանին, բայց դու, Ռոբիկ Քոչարյանի այ խամաճիկ, ոնց կգնայիր վարչապետի և նախագահի կողքին նստեիր։ Քեզ ինչ կասեր քո հանցակից Ռոբիկը, և հետո էլ ճիշտն ասած, դու ժամանակ չունեիր 2 ժամ պարապ նստելու, քո բիզնեսից ստացված գումարները հո չէիր վստահի ուրիշներին։ Դրանք դու անձամբ պիտի ստանայիր, հաշվեիր, պահեիր, իհարկե ոչ եկեղեցու կարիքների, այլ քեզ ու քո ապօրինի ծնունդ զավակներիդ համար։ Այնքան շատ ես փող սիրում, ձեռքերդ մինչև Կալկաթա ես տարածել ու տիրացել և տիրանում ես ժամանակի նախիջևանցիների կտակած փողերի տոկոսներին, Կալկաթայի հայ համայնքին զրկելով հայկական կրթակենտրոնների ֆինանսավորումից, ագահ, անկուշտ։ Վախեցար, որ քո հանցագից Կարիճ Ռոբիկը դիտողություն կաներ, թե ինչու է իր Փաշինյանի կողքին նստել։ Հետաքրքիր է, չկաթողիկոս Գարեգին Բ. Հեռուստատեսությամբ այդ միջոցառման եթերին հետևելիս ինչ կար քո մտքում, իսկ դու չեմ կասկածում, որ նայում էիր։ Քո հանցագից Ռոբիկ Քոչարյանի հրապարակած հայտարարությունն էիր կրկին վերընթերցում, որում ասվում էր, թե չի կարելի միջոցառում անցկացնել։ Դրա համար այնտեղ չէիր անամոթ։ Կարող է հիվանդ էիր, աստված ձայնս լսի, թե աշխարում կամ էլ հայոց պատմության մեջ կա այդպիսի դեպք, որ կաթողիկոսը բիզնեսով զբաղվի, մաֆիոզ լինի, իհարկե չկա, բայց դու Գարեգին Բ. յուրահատուկ ես քո աշխարհիկ կյանքով այդ քո բռնագրաված դիրքին և մայրաթորին ոչ հարիր քո զվարճություններով, փողամոլությամբ, խառնակչությամբ, մեր այս երկրին և ժողովրդին օտար, անտանելի, չսիրվող զզվելի։ Ռադեղիր էլի, չես հասկանում, որ քո տեղը, քո սեփական ռեստորանները, Իզմիրյան հիվանդանոցը, բազում բիզնեսներն են, գնաս բախվիր քո այդ սիրելի գործով։ Ախր դու ինչ գործ ունես մայրաթորում այս սրփապիղծ, դու Գարեգին Բ. Քրիստոնյային ոչ վայել քո գործելավոճով և քաղաքականությամբ ճահիճն ես խրվել, և օր-օրի մոտեցնում ես քեզ գա հնկեցանելու օրերը, երանի թե այդ օրը շուտ գա։ Արդեն երևի հասկացել ես, թե ինչ մեծ բացասական կարծիք ունի քո մասին մեր ժողովուրդը, և դրա համար էլ վախեցար, խուսափեցիր հրապարակ գնալ։ Բացի դա էլ միջոցառումը ուղիղ հեռարձակվում էր, բնականաբար քեզ պիտի հաճախ ցույց տային Փաշինյանի կողքին նստած։ Պատկերացնում ես Գարեգին Բ, թե մարդիկ իրենց տներում այդ կադրը հաճախ տեսնելիս ինչ անեցքներ և վիրավորանքներ էին շպրտելու քո ուղությամբ, որին դու լիովին արժանի ես։ Օ, դու այնքան օտար ես մեր ժողովրդին, դու իմ կաթողիկոսը չես Գարեգին Բ, քանզի իմ պատկերացրած կաթողիկոսը պիտի անարատ հոգի, մաքուր կենսագրություն ունենա, լինի այն ճշմարիտ հոգևորականը, որ իրանձը նվիրի Աստծուն և ժողովրդի ծառան լինի։ Ես նույնիսկ կասկածում եմ, որ մինչև կուսակրոն քահանադառնալդ դու պարտադիր այն 40 օրը ճգնավորի կյանք ես վարել, իհարկե ոչ, դու մաքուր կենսագրություն չունես, չէ կաթողիկոս Գարեգին Բ. Քեզ հիշեցնեմ, թե ինչպես Գերմանիայից քեզ հազիվ փախցրեց երանելի Վազգեն Վեհափառը։ Ինչ խալացներ էիր արել այնտեղ, մոռացել ես, քո կենսագրությունը մաքուր չի, քանզի դու կաթողիկոս դարձար, ոչ թե ընտրվեցիր կաշառքով և խաբեությամբ։ Դու ինչ կաթողիկոս, եթե ժողովրդից մերժված Ռոբիկի ու Սերժիկի կամքի կատարողն ես, դրանց ստրուկն ես իհարկե, քո ուզածն էլ պահանջելով նրանցից։ Այդպես չեղավ, որ քաղաքի կենտրոնում գիտության և մշակութային կենտրոն, լեզվի ինստիտուտը քանդեցիր և քեզ համար դղյակ նստավայր կառուցեցիր։ Քեզանից պակաս կաթողիկոս էին նախկինները, որ յոլա էին գնում ակադեմիայի հարևանությամբ երկհարկանի փոքրիկ նստավայրով։ Չէ, դու ուրիշ դառը պտուղ ես, քեզ պետք է բազմահարկ հսկայական պալատ, և քո պետքն էլ չի, թե լեզվի ինստիտուտի շենքից վտարված այն 4-5 գիտական հիմնարկների աշխատողներից, ով որտեղ ծվարեց։ Ամոթ քեզ, անկուշտ, երեսառած չկաթողիկոս Գարեգին Բ. Քանի գրոշ արժեն պատարակներից հավատավոր ժողովրդին ուղված քո կեղծ քարոզները, դրանց անկեղծությանն ինչպես հավատալ, երբ իսկապես հավատավոր մի ողջ ընտանիք Գյումրիում գնդակահարվեց, իսկ կաթողիկոսը խոհեմ լռություն պահպանեց։ Էլի թվարկեմ, թե ինչ իրավիճակներում էր ժողովուրդը զարմացած կաթողիկոսիդ մունջ վերաբերմունքի վրա, երբ քո սիրելի Ռոբիկի կողմից մարտի 1-ին ողբերգությունը կատարվեց 10 անմեղ զոհեր արձանագրելով,
Երբ հարյուրավոր անմեղ ցուցարարներ դաժանաբար ծեծի ենթարկվեցին և հարյուրավորների վրա էլ ոստիկանների մի կեղծ ցուցումի հիմքով հանիրավի դատեր սարքվեցին և վերջիններս բանտ նետվեցին։ Սրանք քո հովանավոր Ղարաբաղցի թալանչի երկու նախագահ կոչվածների տիրապետության ժամանակներում չեն կատարվել։ Հը՞, մաֆիոզ Գարեգինբը։ Դու դա կարող ես մոռանալ, իսկ զոհերի հարազատները, տուժածները, բանտարկվածները, դրանք մոռանալը քեզ համար է հեշտ, չկաթողիկոս, բայց նրանք դեռ շարունակում են մխկտալ ցավերից ու վիրավորանքից։ Ու արդարացի է նրանց բացասական վերաբերմունքը հանցագործ նախագահների ու նույնքան հանցագործ քո հանդեպ։ Դու իմ պատկերացրած հոգևորականը չես, Գարեգինբը, որովհետև իմ պատկերացրած հոգևորականը Խրիմյան հայրիկն էր, Վազգեն Վեհապարն էր, Կոմիտասն էր։ Դու, Գարեգինբը, կապ չունես հոգևորականության հետ։ Պատահական է, որ արդեն քանի տասնամյակ է քեզ զգահանգեց անելու կոչեր են հնչում, Սփյուռքում էլ, Հայաստանում էլ, բայց դու շատ պնդաճակատ ես, Սրիկա Գարեգինբը, դու միայն առերես ես կապված Մայրաթորի հետ։ Մնացած քո բոլոր մտահոգությունները կապված են քո բիզնեսի, քո անձնական հաջույքների և վայելքների հետ, որոնց կորստից վախենում ես նույնքան, որքան Ռոբիկ Քոչարյանը, որի թելադրանքով էլ մտել ես այդ դավադիր խաղի մեջ։ Դու հայոց եկեղեցու հանդեպ մեր ժողովրդի վերաբերմունքը դեպի վատը փոխողի տիպական ու անտանելի օրինակ ես։ Ես քեզ խորհուրդ եմ տալիս, պարզապես փախիր Հայաստանից, դա քո փրկությունը կլինի։ Ափսոս, շատ ափսոս, որ երկիրս կաթողիկոս առայժմ չունի։ Գրառումը կատարել էր Ալի Սողոմոնյանը իր Facebook-յան էջում։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների հրամանատար Կոսոբոկովին դարձյալ փոխում են։ Հայտնի է, թե ով է փոխարինելու նրան։ Ռուսական խաղաղապահ զորքերի նոր հրամանատար Կոսոբոկովին նորից փոխում են ռուս խաղաղապահներին մոտ կանգնած աղբյուրները։ Նրա փոխարեն նշանակվելու է Գենադի Անաշկինը, որը իր ռազմական կոչումով առավել բարձր է Կոսոբոկովից, գեներալ-լեյտենանտ է և ռուսական ռազմական շրջանակներում առավել մեծ հեղինակություն է վայելում։ Նա նաև ՌԴ հերոս է, Անաշկինին ներկայացնելու համար Արցախ է ժամանել խաղաղապահների նախկին հրամանատարը, Ռուստամ Մուրադովը։ Նշենք, որ Գենադի Անաշկինը ծնվել է 1968 թվականի դեկտեմբերի 17-ին Սամարա քաղաքում։ 1986 թվականին ավարտել է միջնակարգ դպրոցը, դպրոցից հետո ընդունվել է Սերգեյ Պավլովիչ Կորոլյովի անվան ավիացիոն ինստիտուտ։ 1987 թվականի հունիսին զորակոչվել է խորհրդային բանակ։ Ծառայությունը տեղի է ունեցել Գերմանիայում խորհրդային զորքերի խմբի կազմում հետախուզական մոտոհրաձգային գումարտակում։ Ռուսաստանի Դաշնությունում հերոս Գենադի Անաշկինը մասնակցել է առաջին և երկրորդ չեչենական արշավներին։ Եղել է Բոսնիա և Հերցեգովինայում խաղաղապահ գումարտակի հրամանատար։ 2008-ի գունդը, որը ղեկավարում էր Գենադի Անաշկինը, ամենալավն է ճանաչվել Օդադեստային զորքերում։ 2008-ի օգոստոսի լույսիննի գիշերը գումարտակային մարտավարական խումբը Անաշկինի հրամանատարությամբ սկսել է վրացական զորքերի գրոհը Վրաստանի խաղաղություն պարտադրելու գործողության ժամանակ։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com